Привет, kids. Это Дарксакапер, Зарен и Рефаб. Բարև. Բարև բոլորին. Այո, ու գիտեք, մենք որա գիտեք, ոչ չի գիտեք, ժուրս երկար տարիների անց, այո, էլ այսքան երեխայք մենք ունենք, հա? Մենք ոչ միտեղ չենք գնացել։ Այո, ժուրս, մենք հայտնվել ենք էլի մեր սիրիած գոնկեքում լակի բլոկի, իշտ մենք ներքև լայքը դնում եք ժուրս, բաժանորդագրում եք մեր ալիքների Զարենս թազա, նոշ, նյու ալիք ընկալությունների բաժնումը, ով ոնց որ ձյաձ ինչ անենք, սկսենք, հա? Հա, գնա վերցրակով էշերը Ուստեիս դու գոյավարի չնգնեք մեր նեկրատոր Ես իշմ եմ այդ վաղթ գարուն էր դեր Դաս ուտելիքները կարանք վեկալ ենք ժողորդս Ելի ես կանաչի տեղ ենչ որ ցեխի գույն եմ Լևոնն կայֆա տալի մարդկաս ցեխի գույն ներկել է Դաս ընգնում ենք մենակ չմերնենք Դե չէ լով արդեն հրաժարական կտա Ես կան տելեպորտանք Գույները ուր Ճիշտ է, չգիտեմ խեմ ես կարմի եթե իմսկի։ Так, դուք նավսակի միած շփումբո։ Դուք նավսակի ձեր համար միած սպաուեն կորի դրեք։ Օպեր ես եթե սպաուեն հո ինտը։ Ճոսով շատ եմ եղավ ու վերջում PvP-ն 5 քիլից է, 5-ած սպանացին, всё դուալ PvP-ն չես կարա մասնակցես։ Էլանի։ Գնացինք ժողովրդը, всё։ Ստացի մենք վաբշե չենք փորձարկի այս լակի բլոկերը։ Անտարապես, եթե վատ եղավ Եթե վատ եղավ Լավ, լավ չիլնի Ինչ անենք Շուր խնձոր ինձ տվին Պատասխանը դա, ես լակի բլոկը ջարդի ոչ մի մեն չեղավ, ես վերևից մատ կրիպերների արմիա են գնում գլխից Շուր Ապե ինձ մատ մարսի բան ընգավ, բոտասներ ընգավ Սախ լիկնավ բանը, բրոնյան Ու, բրոնյան Իսի շտուրա Ինձ թվում է մենք շատ սխալ լակի գլուկ ենք դրել Ես էլ է թրից ունեմ զարշկում, ես թրեր ունեմ դա Ապե ես լուկ ու Ես ով էր Ես Սաքոնա փոսապ Հանը TNT նես տրական Ուրը գլխիս չապ հա կանգրետնի պես դեմ Ուրոնը ինչքան է թրի 1 միլիարդ Իմը 1 միլիարդ Իմը միլիոնի կարգի, ես ինչ է, Մարս լեգենդերի Ինչ որոն խնձորն էր, դզը, դսի ուտում ես, ու մերնում ես, չես է, խա Ապե 32 ատնեց խնձորն եմ, որ ինձի անվեշ կյանքը տալի Չի ձերլ, ապե ձինամիտներ Okay. Այս դաշտը եթե հիշում եք ժողովրդ, նախորդ դաշտն է կոնկրետնի, պրոստը ինչ, պրոստը հակի բլոկերն է ուրիշ։ Այո։ Շո։ Մի քիչ, всё։ Դուրը չեն գալ այս լակի բլոկերը։ Ամեն չեքպոինտին հասնելուց սպավեն պոինտ դրեք նասեքի։ Իմ թուրը։ Հա, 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 հա։ Երկու գծիկ 0 ունի։ Հա։ Հա, դե, հա, դե։ Սաղիթերերն արնելուց, բանը, վան պաչմենն են։ Ուրիշի ցիրում բանաբես բրոնյա է նայ վրեսել է Ահա դզեց Նի վիդի մի դարա Եկս Ես տարբեր գույների հոմանցիկ բանը Ապե նայ Ալմորակայինների բլոկ են ինչ-որ Չեսի Apple-ը Apple-ը որնա խնձորը Շուր կլխար կրը Մամա ջան Բայց ես հրեմ ոնցոր բանը նի Ապե ինչ-որ կլխար կակա ինձ 30-40-ած սրտիկ ավելացա Ես եմ հավոր լող եմ ստեմ Իմ մոտ էլ մի 50-ած սրտիկ էլ ես ունեմ Որո թուր պլյուս 900 հազար բայց ստեղ օստրոտա X Պրոշն ես 10 ագավոր 10 Եթե կրքիլ է Տարեք ես է տավակումա Տարեք Տարեք Աշխարը գրավումա ադ է Ձենը չեք տսում Բամագից է Բամագից է Ու դուզվեց գասան բաները գալիս ժողովրդը Ես էլ խաղի սկզբում ինձ ալմազնի բլոկեր ընկան ասի այս ալմազնի բրանյա ինձ կրաֆտան Ինձ էլ Բայց հիմա ճամփ եմ սարքում այդ բլոկը Այ այդքան Դա այ չէ Ահա ես մինչև մեռնեմ Քիլ Էդ վազմոժն է դա Սպասիբա Դա կլեքստես զգուշ չոր Գիտեք ինչն է վախենալու ապ Ապես գուշ մնացեք ձեր թրերը կարող է ջարդել ինտա շտոր Հա կարանի Գզեց Մեն Թուրը վեգալվեմ կյանքերը շատանում հապեր Շտոնի տակ սամրը
Օրո, դու զույս կորստի կոշիկներ։ Դի տատինը։ Ապե պետվարսի ձեներ է գալի։ Դաքս, բլոկ ես շատ կուզեի դա։ Օրո, լոկի բլոկներ ունեմ, ստեղ դաքի մենա վերը դնենք տրնենք վերի վրա։ Ես ինչ-որ գազեր ունեմ տղեք։ Մենա մի արա այդ գազերը։ Ցավում է փորի։ Օրո, էլի։ Հարտազոտի դեպի դուրս։ Ռիլի շոր խնձորներ։ Լյովը ամենա ուժեղն է մեռնելուց։ Ես մի հատ եմ մեղարա քիշետ։ Ով ասեց։ Ահա, Զարենն է այդ միլիարդից 7 հատիկ։ Զարենն է, Զարենն է։ Ապես իշխուր չիտերություն է, ես չեմ հասկանում։ 32-ից զաչառնի յավնիկա դես։ Օհո, վсё պրծան, կարեն օպուշ տեղից։ Ընդե ինքը էլ է սա կյանքերն էս ծախսում։ Իսի շտու։ Ultimate Legend Remars Sword։ Չգիտեմ, բայց դզված եմ ես միայն դիպի ժողովրդս։ Հուսա կկրենք այսօր, այո, ես այդ նա ծույլը ես դե։ Ենով տրակը։ Ես փախա տրակելուց։ Ինձ էլի ուզում էին տրակցնել ինչ-որ պատազրից էլի մարդիկ։ Օր կոնկրետի այնքան տեսակի թերեր կա մոտս, կանեմ վերնիսաժ տանը ծախեմ։ Տարբերակը, պրինցիպի։ Իսկական հայ կլնես, ինչ-որ հետաքրքիր։ Օ, ապե մի հատ այնց բանն է, ահ, հաբրացքի անձրև ոչն է, դա։ Հեսա կանդեսն։ Դակ, կոնկրետին շորդը դլնեք բրոնյոս ունիշ գազանը, սև գույնի, սև ինչ։ Լուկ ունեք։ Հա։ Ինչ, այո, լուկ ունեք։ Ապենց fidget spinner ունեմ։ Spinner։ Չգիտեմ ինչի եմ, ակցեցի ես։ Ոչ մերա։ Դեք, ստեղ ուժը զիբիլանոցը կերեք մաքրենք ժողովրդս։ Հոպը։ Ես քիշնիկի գլուխ ունեմ տղեք, մենց որ զգուշ մնացեք։ Որո, պլյուս է իչքու լուտ, մարս ես իմ ինչ, չգիտեք էլ կսող նույն է լնի։ Ես ինչքը սելա եշություն, ծյունք։ Ես Ապա այնենց խնդարեր վեշերս մի ժամ քանդեցի, ճոգիր, այն չպետքական, ու բան եղավ, հետ դու ասա, էլի վեկալեցի սախ։ Նայց։ Կրպետա։ Չո տրեք ես անցա։ Այսը։ Refab Von։ Refab Von ացյուդը։ Կնոք են չմորենակ ձախկոմի վրա է, որ սախ մեկ տեղեպորտել նեք, ես ձեզ սպասում ստեմ։ Ինձ ռեստորանի բլոկեր են։ Ես դեռ շուտ եմ քելեք մեր լակի բլոկները որ պետք բացենք որ տալիս են դրանցով ցենս բաներ անենք։ Ոպա զգուշ եթե որտեղ մեռնելը ոնց հասկացա նեդզնյակ։ Так, ստես ենց է, հա։ Ճիշտ ես հասկացա։ Ոպա։ Ֆոյ։ Այս դուք դաժը։ Օրագությունն է, այսքան кайֆաճ։ Նայս։ Так, օպե։ Աֆ։ Այս։ Так, շուխուրը չի անում։ Նորմալ է ամեն ինչ։ Դինամիտ։ Դավաճ մեռա։ Նայս։ Ես անցել եմ, սպասում եմ Սաքոին։ Կարա սխմես, ես էլ եմ անցել։ Արա, դու զզեսնիք ժուրս։ PvP չկա, սպասում ենք Սաքոին։ Հա։ Ապա գոնե PvP-ից 3 վարքյան կարանք տես մի 2 րոպե սպասենք։ Հա, էլ վեշերը գոնե մա տենակ ինչ լավ բաներ կամ ոչ ինչ ասես կարելի։ Ժանոցը կոնկրետնի։ Տիոք, սս բաներ է։ Ու ինչ ասում եմ ժողովրդս, սս լակի բլոկի վիդեոները ու սս հետաքրքիր գազան վիդեոներ շատ շուշուտ են հելնում, պրոստը դուք պետք գազան լիքը լայքերը ձեր դնեք, դեք շտո ու իշնեք տղեկինը բաժանորդագրվեք, որ ինչի չէ ոչ 100%։ Որ լինի մոտիվացիա նկարելու։ Որ լինի մոտիվեյշն, yeah, really. Really wrong you. Ինչ տիպեք ես սս գազը խմեմ եղա։ Ինչ գազ։ Ալը մարսի գազը։ Լովը շատ պատազրից։ Այս ինչ եղա։ Դի սյուդի տրալի վալի վիճակա։ Դաքս։ Նայս, ես տրնել եմ։ Չէ, այդ հանի է բացի։ Չէ, բացի կեքից չի հենց այդա, չգիտեմ ինչից։ Շրվարը դերքը, չգիտեմ, մի բանը հանի դես ինչից։ Ո՞նց է ես, ի՞նչ անեմ։ Կնոպքի զանգոմի կնոպքեն։ Դե ես պրոստը չեմ թերնի, օքեյ։ Իմի ստատիստիկան ենք նայում, 3-2-1, Զար եթե ասար 8 kill դու խաղես դուս ես մնում։ Սակ, ասար 7 kill, խաղես դուս ես մնում, ես 6 kill-ից, ապես ինչ եղավ հետս։ Թռնել ես կարում, հեռնել ես կարում, որիս ինչ ալ։ Պեք, չխապեք, խպել չկա մեր։ Ապես ով վրես բանքցեց ընգեր։ Ապես WM սխմում հետը կցում ինձ, ես էլ ինչ։ Ես իմ վրա կցեցի էտի, ես կցեցի, ես իմ։ Պարկուր է ուզում անի, չխապես էլ։ Ապես 11 վարկյան։ Ես ինչ
կատակասեր վիդեոկային, կամ նա էֆեկտ կավերես, FPS-ս իջել է Shift-նա թռնել է, լյով Ա, մերսի Համբերի, համբերի Ուզակ ես միջակ ձևրեքների ճարը շտկում է, դրում խմենք Արսախ իրերը շատ կա էլ էֆեկտի Արա չէ բայց եթե մերնի մի րոպե 40 վարկե ապելը ոբշեմ սկսում ա գոյացած սենց քեզ էդի պատկերը չէ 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 spawn point direct նոր դա spawn point ու օրը լավ ակին չգրեցի շո գնաց արա մեկ դա սենց պատկերացնու օգնեցեք Արա թռնել չի։ Արա չեմ կարում իշներեմ, չեմ չոքում ոնց։ Ամենակ։ Սակ բարը։ Արա լավ է։ Արա դուք թռնա՞վ ո՞ր։ Որի մնաս ասա։ Մի չեք ծեվրեքներս դուք։ Ես դեթ եղել եմ կմեռնեմ։ Մերսի։ Մերսի խորհրդի համար։ Բա նորմալ չեք էսի չորիկը։ Ես դուք կրակ եմ ես։ Սակ ես եկարամ կրակ։ Ախ, ես ինչ արեց, արա ես ինչ ենք անում Որը դու ինչ ենք Կաղաց չկանք ես տեղ Արա Արա սաղ իմ վինտաս խարդը բա Արա իմ թուրը կայցակներ է խրում Արա անել եմ ես ինչ արա Չը դսպամ, արա ես ինչ ենք կծում վրա Ես ինչ ենք անում Ես ինչ ենք անում Ուրոն է թում ակոն է սակ Արա չէ եղբե, հա է թում արա ոչ չի Ես ինչ եմ կարող խնձորուտը մի վիտես խանում Ես ինչ է կարող ակարը Դու էլ ունես է տրից կայցակով Հատակասին ինք ուղեք թողեք էթամ երս ընտրում է Շոր շանս կա մեկ ինձ սպանելու Չէ Չիտեմ բայց ես օդում թռնում եմ սյան Իմոն վեկալ ես արդե Իմոտ լագեց Իմոտ լագեց Լագեց Ես կրեցի ժորդս Կամ չգիտեմ ինչ եղավ Ոչ մեկ չի ասկանում ինչ եղավ Ուղի եմ սայով բասում արա ես էլ Ապը իմ մոց բավշը կախել եք դուք Ահհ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  Ապե Մալիֆիս ենտա երկուսն է էլեք Ապե տղեք, ուրիշ աշխար բացեցի, մկնիկը սկսավ ներքև եմ տան վերն էլ Ինվերսի ամի ասեն ասրոք եքի Տարականներ են հելներում Հայերը Ինչ հեղավ ընգել Ուպրավլենյայից ինվերսիա միշ էլ դսկավ համի ասշած Որդ է արդե Ես ապսյո, ահա Զար մտի, հետո Մտել եմ ասել եմ Հայ եմ Հայ եմ Զարեհ Զարեհ Չէ ասել Դապոր Ալավոր Սպասի Սպասի Սպա Զարեհ Մտի Զար ուր ես Կուտե մտեմ արա ինչ ուր եմ Հա վսյո Ահա Քիլ Զարեհ Դա զաշտո երկու ակամը Ես իմ ուր եմ ես սեյվլ Ստեմ ես պահան պոյն դրեք Սրեցի Քեզ Քիլ Զարեհ որտեմ իրեք Քիլ Ապուտիս կարենք զրոյից սկսենք է իտյոտ Կպը դարկ սակ յուտյուտ պերխա Քիլ դարկ սակ Պախ է իրանում Սյոմ Ահա Ես է Ես մի անգամ էի մերը կարում Այն տեզի է Բայց դու էլ մի աչ Նիղպի Զարեն քեզի որ սպանել էր դու էլ երկու ատ էիջ մերը լարդըն Դա լովը ուզում է ծրած լներ իր Պարաժենյաները Դինջ ուրցիս, մենք Դեղի ունեցավ կազուս Կազուս բել է Դեղի ունեցավ կազուս, որի պատճերով մենք տկանք Սաղ, սերվերով բանով Դրա համար Լևոնը շատ հիանալի միտք առաջարկեց Մարդը 5 հատ տակի բլոկ ենք իրար տալիս ու ինչ ընկավ է դրանով ենք Դրանով կրվում ենք Դրանով կրվում ենք ինչև որ հաղթնենք Լևոն ջան ուր ես փախը հենց սիվը միա տարի հետ Ուրեմն նա պետք է բախ դե հետ արի ես լակի բլոկը դրի ջարդեցի բան չնգա Ինձ լակի բլոկից լակի բլոկեր են
Ինքոշիկների հավաքա։ Տրեք, տրեք։ Միացա։ Պոմագից են։ Ցուկելա տվը։ Ոչ մի բան։ Ես ուրեմն գլինոյ։ Դու գոնե բրանյա ունես։ Անկա անես կոշկնե քեզ։ Մերսի։ Կոբրանյան չիտերսկի։ Պինտում լովը։ Հա, է, լովը։ Անդեկարիսականով հակտը վելա գնացել։ Դա ես մտածած բանն եմ, որ չի ուզում սխմել, բայց դու գիտեք։ Չո, չո, պատրաստ եք արդեն։ Давай ես։ Մի փոխվեց։ Տրեք։ Այից քեզ Զարին անգիստող եք, Սաքոն բերի, Սաքոն չեմ, ես ձերով եմ ջոգիր Սաքոն կտնելու եմ ոտ Չորը, ձերներով ընգիր Ով դարավ 5 կիլ շորդ սմերնում ա, ճիշտ եմ թե Ինձ մի խպեք ես 8 կիլ Զարը, համել մեկին 5 կիլ պյուս դիլնի Ա, ես 6, լյովը 6, հա չէ, չէ, ես 7 7, դու 7 Ոպ մեն Արա հետևը տա Զարը գնա Արա Զարին մի խփեք Զարեն բոմժ Կյան կոնե տանում եմ լյո Արա մի խփեք Զարին նա ի՞նչ մարդիկ եք Չ ապեն չես գցում Շտավա չիտերսկի թուր ունես դու լյո Ապեն չես հակ Էդի չես հակ ես հակ Որ չես մեռնում Ապեն շորեր է եսը չի մանալի Կյանք հետում ա Խպեք ինձ խայ սաղ ինձ են խփում ես ինձ եմ խփում ապե ո՞նց է դեծ Հանգիստող եք է դիշտի են դիր Հրա լավ էլ է աստվոց դերը Սարը է լավ ինձ եմ չխպեք ես նայում եմ ուղակի Նայս, տուն կսանք եմ ինձ ռեստոունից, նայս Հապե հետ մեր ապրտեզ էլ ես Մնաս կեզ իրեկատիանք ունցրը, ծովերով եմ կեմ Հստի ծարը շիշ կրակացիլի բաղթուն ես, արա դու կեզ ինգավ Թուր ընգավ, ինձ ուգել ընգավ, ժելես ընգավ, ռեստոուն ընգավ, ու սունք ընգավ Ապա եսի հաստատին են հաղորդոքոս անոս նակի ատավ է մեզ ուզերով Չի ծիկի Կոյնի կա Իմ տնից հերու Ստաղ մնեց ական Չէ մերով Արա, առակի մեջ իշտ եմ ընդեկ արմիր բանի վրա կայն եմ լակի վեկալ եմ գամ Կարա, չէ ինձ իմով արգել եմ Կարնա մետ Սակուր ես էդ Հիսի շ... ինչա կատա Հիսի արա դը զը ձեր չասեմ թուր չունեք Հիսի չասեմ այրկուշամ ծար եմ կատում որ պենից թուր կրավտանը միջև կրավտանեցի հինգանկամ սպավին Դու գոնեք արա այդ պախտը իրի շուր անտեսանլի է իրի Սաքոր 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 գտելու եմ որ չարտեր սաքոր Փախի զի լուկ որտեից արա ի՞նչ ասում արա ուրս լագի ապեր ուրս մեկ ցենտի ակցիոն մեկ Փախի ես խփում արա ես մերա էլ մի սպանի քերի դու դսա ջուրտը սաքոր միշտ ընկեր դու Չկատես ման տակ անկությունն է հավտեր Այլ մի անսա ոչ լսեց հավես Խփում ես քեզ ուրո Ձեր դուրեք ստրիկտեք բաժանորդը լիկ մեր ալիքներին եք կավածին կերը զիտը կարտելեք ու սրա ռեյոշը դուրս գա Եմ ինք էր ունցոր պատաններ գնացինք ձեր համար գյազան պատվոցին կարելու տեք շտո Ստեսյուն Սաջողություն